Ավետ Բարսեղյանի կինը Անին Ինստագրամի դեպքում լուսանկարեր հարաբերակել, որից պարզ է դառնում, որ վերջինս ամուսնու հետ գտնվում է Մալդիվյան կղզիներում, որտեղ անցկացնում են իրենց հանգիստը։ Ի դեպ, Անին տարեսկզբին կորցրել էր իր մայրիկին։ Ավետ Բարսեղյանը Ինստագրամյան իր էջում լուսանկարեր հրապարակել եւ դրանից կատարել էր հետեւյալ գրառումը. Մեր սիրելի Սոնա տատիկ, բարի ճանապարհ, քեզ նման պայծառ ու լուսավոր երկնային աշխարհ։ Հավելենք, որ Ավետ Բարսեղյանը հազվադեպ է խոսում իր անձնականի մասին, նա ժամանակ առ ժամանակ կնոջ ուղված սիրային գրառում է անում, իսկ դստեր Լուսեի մասին խոսում է առանձնահատուկ սիրով ու քնքշանքով։ Ավետը խոստովանել է մեկ անգամ, որ իր կինը Անին շատ համբերատար է իր հետ, տանում է իր բոլոր էմոցիաներով պորտկումները, ինչի համար ինքը միայն շնորհակալ է, քանի որ իր իսկ խոսքով ինքն այդ առումով նախանձելի ամուսին չէ։ Ավետի խոսքով 35 տարեկանում բուրըն էմոցիաներ չի ապրել, միանգամից անմնացոր չի սիրահարվել ապակա կնոջը։ Հասկացա, որ իրար հակասող իմ սիրային պատմություններից հետո ես գտել եմ իմ հանգրվանը։ Սիրահարվածության նոպաներ չեմ ունեցել, որը հաստատ պետք էլ չէ։ Ես հանդարտություն եմ զգացել, մենք 6-8 ամիս լուր ենք հանդիպել։ Հենց դա էլ բերեց այն գիտակցությանը, որ սիրելը լինում է ավելի հասուն ու ավելի հանդարտ։ Հիշեցնենք, որ Ավետը հարցազրույց էր տվել առանց թեմայի հաղորդման շրջանակներում, որտեղ պատմել է, թե տարիներ առաջ որքան էր երազում հայրանալու մասին։ Ավելին, նույնիսկ նախանձում էր մանկասայլակով զբոսնող ծնողներին։ Ավետի խոսքով այդ մտքերից 2 տարի անց իր երազանքն իրականացել էր, թեպետ ըստ նրա արդեն 35 տարեկան էր և իր բոլոր հարազատներն իրենից ձեռք էին քաշել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։